Szent Érpáregámzé, Angyári Háj a Vedaránakán, Jégehez Fogirák Noviata Broci, Uzucsa Gazmé, Jév a Sákértnére, Gőzsön a Háborencé, Nor Dárin, Jév Szúrt Zönöntö, Machtelo, Vor Jégazár Köszámeg Dárin, Lá, Háhágucsám, Jév Szíró, Grécsún Dárin. Այս տարի մեր ծնունդի հայտակիրը աղտանց պիտի սպրենք բոլորիս ծանոթ պայմաններով։ Ես խաղաղություն եմ, բայց այս օրերում ոչ մեկ ուզեմ արած մնամ։ Ես հավատքն եմ, բայց ներկա օրերում շատ քիչ են այն անձեր, որոնք զորավոր հավատք ունին։ Ես սերն եմ, շատ դգար եմ, չեմ գրնար վարած մնալ, մարդիկ եղած են անձնասեր, հվարձ, թրամասեր, և չեն դեսներ առանց սիրո գյանքը իր համը գգորսնցնի, անոնք նույնիսկ իրենց մոտիկ հարազատներուն չեն սիրել։ Ուսնեմ, ինչու այսպես դխուր է, մենք պետք է հավիդյան վարար ունենք, որպեսի աստծոս տեղզակ տեղեցին աշխարի մեջ յանք շարնովի։ Բնավնի արդոր է, որ ուսի մոմը մարից է յանքեր են ներ։ Երբ ույսը ներգա է մեր բոլորին յանքեր են ներ։ Յանքը, որ կանանք որ դժվար էլ գրնա վախտել բոլոր դժվարությունները։ Ապրինք հաղորդությունով, հավատքով, սիրով և հույսով ու մեր ապրելակերպով օրինակ դառնանք մեր շուրջիներին։ Ծնունդի եղանակին է, որ մեր կարծածած ծրտերը պետք է փոխենք, նոր սկիզբ ունենանք և այդպես շարունակենք մեր ժամկետը ամեն օր։ 2020-ը դխուր տարի մնա, կմաղթենք, որ 2021-ը ելա հաղորդությունով և սիրով լեցուն տարի մնա։ Մանավանդ այն երկրները, որոնք պատերազմի մեջ են։ Մաղթենք, որ 2021 տարին ելա օդնապել տարին, և ծնունդի հոգին փայլի մեր բոլորի սրտերում մեջ, և լուսավոր է մեր ճամփաները։ Վեցերորդ ամսուն մեջ Գաբրիել հրեշտակը աստուծ մեղր գվեցավ Գալիլեային մեկ քաղաքը, որուն անունը Նազարեթ էր։ Գույսիմը մարդումը նշանված, որուն անունը Հովսեփ էր, Թավիթին Դունեն, այս գույսին անունը Մարիամ էր, հրեշտակը անոր երթալով սավ։ Ողջույն քեզ, ով շնորհնգալ գույս, դերը քեզի հետ է, թուն գիներում մեջ օրտնյալ ես, մի վախնար Մարիամ, վասնձի աստուծմե շնոր կդար, ահա պիտի հղանաս ու որդիմը պիտի ձնանիս, և անոր անունը Հիսուս պիտի ծնես, անի գա մեծ պիտի ըլա ու պատյալին որդի պիտի կոչվի, Տեր Աստված անուր գիտի դա իր հորը Թավիթին, աթորը ու Հակոբին դանը վրա Հավիդյան բիդի թագավոր է, անոր թագավորությունը վերջ բիդի չունենա։ Ինչպես բիդի ալա այդ բանը, որովհետև ես սարմար չեմ գիտել։ Սուրբ Հոգին բիդի քա քեզի ու բարձյալին զորությունը քու վրա հովանի բիդի ալա, ուստի այն կեզմե ձնանելու Սուրբը աստուծո որդին բիդի կոչվի։ Այն օրերը օգոստոս գայսրեն հրաման ելա, որ բոլոր աշխարը կրվի, Հովսեփ ալ Գալիլեայեն Նազարեթ քաղաքեն ելավ տեղի հրյաստան Տավտին քաղաքը, որ Բեթեհեմ կոչվի, աշխարհագիրը մտնելու Մարիամի հետ մեկտեղ, որ իր նշանած ձների և ղի էր,
երբ անոնք հոն էին անոր ձնանելու օրերը լեցվեցան իր անտրանից, որդին ձնավ ու խանցարուրով պատեց և մսուրի մեջ պարկեցուց, վասնձի իջևանին մեջ դեղ չգա։ Այն դեղ հոբիտներ գային տաշտին մեջ կեցած, որոնք իրենց հոդերում գիշերվան բաբանությունը գնեին։ Ահա դերոջը հրեշտակը անոնց վրա իջավ ու դերոջը պարկը անոնց բոլորդիքը ձակեցավ։ Ուխիս շատ վախցան, բայց հրեշտակը ստավ անոնց։ Մի վախնակ, վասնձի ահա ես ձերի մեծ ուրախության ավելիսմը դուդամ, որ բոլոր ժողովրդի միտի ըլլա, վասնձի այսօր կրգիչմը ձնավ Դավիթի քաղաքին մեջ, որ օձյալ դեր է, և այս ձեզի նշամը ըլլա, մանուկմը պիտի գտնենք խանցարուրով պատտված ու մսուրի մեջ բարգած։ Իսկույն հրեշտակին հետ երգնային զորքերու պատմություն մը եղավ, որոնք աստված գործնեին ու գսեին։ Երկնքի պատմության մեջ աստծո պարկ երկրի վրա, խաղաղություն մարդոց մեջ հարություն։ Երբ հրեշտակները անոնցմը վերջվեցան, անոնցմը մեկը ըսավ։ Մինչև Բեթլեհեմ երթանք ու գեցնենք, թե ինչ է այս եղած բանը, որ դերը մերի ծնցում։ Քացին արդորելով և քդան Մարիամը ու Հովսեպը և մսուրին մեջ բարգած մանուկը, հովիվները փարավորեցին ու օրնեցին զաստված։ Նույն ժամանակ Երուսաղեմ եկան արևելքը մոգերը ու ըսին ուր գտակավորեր հերովտես և անոր հարցուցին։ Ուր դեղ է ան, որ հրյաներուն թակավոր է ձնավ, վասնձի մենք արևելքի մեջ անոր աստղը դեսանք ու եգանք անոր երկրպագություն։ Մոգերը աստղին հետևելով կացին ու պտան մանուկը և անոր մայր, դու մտներով երկրպագեցին և իրենց կանցերը պանալով ընձաներ դվին անոր ոսկի ու գնդրուկ և զմուրս, ու երազի մեջ հրաման արնելով, որ հերովտեսին չտարնան ուրիշ ճամբով կացին իրենց երգիրը։ Սենան երհայրետը։ Սենի